ենք վինեգրետ թանձրուկ, վինեգրետ սոուս։ Այն որևէ կապ չունի մեզ բոլորիս ծանոթ սովետական վինեգրետ աղցանի հետ։ Քացախի եւ ըստերության բուսական յուղի խառնուրդ է, սակայն լինում են տարբեր տարատեսակներ վինեգրետ թանձրուկի, վինեգրետ սոուսի, կփորձենք այսօր 1-2 տարատեսակի մասին խոսել։ Վինեգրետ թանձրուկը պատրաստելու համար մեզ պետք է ըստերության 4 բազային բաղադրիչ. բուսական յուղ, քացախ, աղ, սև պղպեղ, սակայն շատ հաճախ օգտագործվում է նաև մանանեղ, հաճախ օգտագործվում է նաև սող, շալոտ կամ կարմիր կամ սպիտակ սող, օգտագործվում է երբեմն մեղր, այսինքն այդ բոլոր համադրությունները դուք պետք է համապատասխանեցնեք այն աղցանի հետ, որը որ պատրաստելու եք։ Այսօր կպատրաստենք 2 աղցան, արագ թեթև հեշտ աղցաններ, 2 տարբեր տեսակի վինեգրետ թանձրուկների հետ, և դուք կտեսնեք, կզգաք, թե ինչպիսի տարբերություն է տալիս։ Ես վերցնում եմ ձիթապտղի յուղ, էքստրա վիրջին տեսակի, որովհետև աղցանների համար լավագույն տարբերակը դա է։ Վերցնում ենք սպիտակ քացախ, կարող եք վերցնել կարմիր քացախ, կարող եք վերցնել նույնիսկ բալզամիկ։ Այստեղ ես 2 տարբեր քացախ եմ վերցրել, կարմիր եւ սպիտակ, 2 տարբեր թանձրուկ պատրաստելու համար։ Սև թարմ աղացած պղպեղ, մենք հիմա կաղանք անմիջապես պատրաստելուց, մանանեղ, աղ, ես վերցնում եմ ծովի խոշոր աղ։ Վինեգրետ թանձրուկի հիմնական բաղադրությունը հետեւյալն է. 1 բաժին քացախը, ինձ մոտ այստեղ սպիտակ քացախն է 1 բաժին, պետք է խառնել 3 բաժին բուսական յուղի հետ։ Քացախը բարձրանալու է վերև, բուսական յուղը մնա տակը, այնպես որ շատ հստակ իրարից առանձնանալու են, մենք կտեսնենք, որ 1-ը 3-ին համամասնությունը պահպանվի։ Ահա, ինչպես տեսնում եք, 1-ը 3-ին համամասնությունը պահպանված է։ Ավելացնում ենք 1 թեյի գդալ աղ, 1.5 կարող եք, եւ 1/2 թեյի գդալ աղացած պղպեղ, թարմ աղացած։ Ինչ ենք անում։ Հիմա պարզապես թափահարում ենք եւ դառնալու է էմուլսիայի նման, դառնալու է մածուցիկ մասա։ Ահա, տեսեք, որ դարձավ միատար մածուցիկ էսպիսի զանգված։ Սա բազային վինեգրետ թանձրուկն է, որը կարող եք ավելացնել ցանկացած աղցանի։ Օրինակ, ամենապարզ, ամենաարագ, ամենահեշտ եւ ամենաառողջարար պարզապես կանաչ աղցանը, այսինքն այստեղ ինձ մոտ ուրեմն մարոլի հազարաթերթիկի տարբեր տեսակներ են, նաև սպանախի տերևներ, թարմ, ռուկոլա, նաև բազուկի տերևներ, եւ սրա վրա պարզապես կարելի է լցնել այս ուրեմն թանձրուկը եւ կդառնա հրաշալի կանաչ աղցան։ Սակայն կարող ենք հարստացնել այս աղցանը ավելացնելով օրինակ գազար, վարունգ, լոլիկ, կամ կարող ենք ավելացնել պարզապես մի քիչ ընկույս եւ մի քիչ պանիր, օրինակ պարմեզան քերենք։ Հիմա սա կբաժանեմ 2 մասի այս աղցանի տերևները, եւ մեկը կլինի բանջարեղենով աղցան, եւ մյուսը կլինի ընկույզով եւ պանիրով աղցան։ Բանջարեղենով աղցանի համար կարող եք քերիչով քերել, կարող եք այսպես կարտոֆիլ կլպող սարքով այսպես գեղեցիկ երկար ժապավեններ ստանալ, գազարը, նույնը կարող ենք անել վարունգի հետ, կարելի է այստեղ ավելացնել կարմիր ամսական ողք, նույնպես եւ գեղեցիկ կլիներ եւ այս աղցանի հետ շատ լավ կսազի։ Խառնենք
Կանաչ աղցանները սիրում են, երբ որ հենց ձեռքերով եք խառնում, բայց մատուցելիս կարող եք մատուցել այսպիսի բռնիչներով։ Ավելացնենք մի քանի կտոր լոլիկ, եթե ուզում եք, կարող եք մի քիչ կարմիր սոխ ավելացնել, ես մի քանի շերտ կավելացնեմ, ես պատահաբար հայտնաբերել եմ շալոտ Երևանում, շալոտ կավելացնեմ մի քանի շերտ, կարելի էր նաև կանաչ սոխ ավելացնել, մի խոսքով պարզ աղցան, ձեր ցանկացած մթերքները կարող եք ավելացնել, այստեղ կարելի է նույնիսկ ավելացնել դդումի սերմեր, շատ լավ կստացվի։ Եվ այս ամենը իրար ենք միացնում մի փոքր մեր վինեգրետ սոուսի հետ։ Հիմա խառնում ենք արդեն գթալով։ Եվ մեր աղցանը պատրաստ է։ Այս աղցանը շատ հոյակապ կսազի ցանկացած տաք ուտեստի հետ, որևէ մսեղենի, ձկան կամ նույնիսկ ասենք տապակած կարտոֆիլի հետ եւ այլն եւ այլն։ Պարզ կանաչ աղցան է, բայց շատ համեղ։ Եթե գտնում եք, որ կարիքը կա, ես օրինակ շատ քիչ եմ աղուտում, կարող եք մի փոքր էլ վրայից աղանել, եթե չէ, այսպես էլ հենց շատ լավ է։ Իսկ ահա մյուս աղցանին մենք կավելացնենք մի քիչ ընկույզ, մի քանի կտոր, կարող եք նույնիսկ այսպես ձեռքով կոտրել, կարող եք նույնիսկ ավելացնել խաղող, շատ համեղ է ստացվում խաղողով, ընկույզով եւ աղցանի տերևներով, ուրեմն աղցանը հենց վինեգրետ սոուսով, կարող եք ավելացնել խնձոր, տանց, մրգերը նույնպես այս աղցանի հետ շատ են սազում, վերջում ավելացնենք մի քանի շերտ պարմեզան, կապույտ բորբոսով պանիրներն էլ շատ լավ կսազեն այս աղցանի հետ, ֆրանսիական ռոկֆոր կամ չգիտեմ որևէ այլ կապույտ բորբոսով պանիր, կամ նույնիսկ սովորական մեր չանախը, լորին, պարս կանաչ աղցան, որի վրա կրկին լցնում ենք մեր վինեգրետ թանձրուկը, մի թեթև խառնում ենք եւ պատրաստ է։ Իսկ ահա ոչ թե թարմ բանջարեղենի աղցանի համար, այլ խաշած բանջարեղենով աղցանի համար, օրինակ կարտոֆիլով աղցանի համար, օրինակ բրոկոլիով աղցանի համար եւ այլ խաշած բանջարեղենով աղցանների համար, ինչպես նաեւ խաշած ձվով աղցանի համար, ես նախընտրում եմ վերցնել ոչ թե ձիթապտղի յուղ, այլ արևածաղկի չզտված յուղ, որը շատ գեղեցիկ համ է տալիս, շատ հարուստ համ է տալիս կարտոֆիլով աղցանին, կաղամբով աղցանին եւ այլն։ Կրկին վերցնում ենք 1:3 հարաբերակցությամբ։ Այս անգամ պատրաստենք կարմիր գինուկացախով, անպայման ավելացնում ենք մանանեխը, թեև եթե չեք սիրում մանանեխ, կարող եք եւ չավելացնել, եւ ավելացնում ենք չզտված, ուրեմն արևածաղկի ձեթը, կարող եք ավելացնել օրինակ քունջուտի ձեթ, նույնպես շատ լավ կսազի։ Կրկին աղը, սև պղպեղը, եվ ահա այս դեպքում ավելացնում ենք մանր կտրատած սոխ, մանր խորանարդիկներ ենք կտրատում սոխից և ավելացնում ենք մեր վինեգրետին։ Նորից լավ խառնում ենք, հիմա արդեն մանանեխն էլ հետը պետք է լավ լուծվի, ահա, տեսեք ինչպիսի մածուցիկ զանգված ստացվեց, գույնը մի փոքր տարօրինակ է, որովհետև կարմիր կացախ ենք օգտագործել։ Այժմ մեր խաշած կարտոֆիլի ավելացնում ենք ընդամենը մի փոքր սամիթ եւ մաղադանոս,
կարելի է նաև կանաչ սոխ ավելացնել, որը նույնպես շատ լավ կսազ էր։ Մի հատել ենք հարում մեր վինեգրետ աղցանը և լցնում ենք կարտոֆիլի վրա։ Եթե պահքի մեջ չեք և վեգան չեք, այստեղ կարող եք նաև ավելացնել, օրինակ մարինացված ձկակտորներ, այս աղցանի հետ շատ լավ կսազի։ Կարող եք ավելացնել խաշած ձու, սակայն հենց այսպես էլ ինքը իրենով հավատացնում եմ, որ շատ համեղ է և իսկական պահքի ուտեստ է։ Վրայից մի փոքր էլ սև պահել անել տեստի համար և վերջ։ Եթե ավելանում է ձեր սոուսից, վինեգրետ թանձրուկից, աննվազն 4-5 օր հանգիստ կարող եք պահել սառնարանում։ Դնում եք սառնարան, բնականաբար քացախը և հուսական յուղը այդ ընթացքում իրարից կառանձնանան, սակայն խնդիր չէ։ Հենց օգտագործելուց առաջ կրկին թափահարում եք և օգտագործում։ Այդ դեպքում ձեզ մնում է ընդամենը արագ պատրաստել կանաչ տերևները կամ արագ խաշել 1-2 կարտոֆիլ, թանձրուկը արդեն ունեք և ամենօրյա աղցանը պատրաստ կլինի։